Իրավական շաբաթ։ Պատժիչ համակարգից անցում դեպի վերականգնողական արդարադատության, ինչ կփոխի պրոբացիոն ծառայությունը ու ինչ խնդիրներ կան դրա ներդրման ճանապարհին։ Կիբեռհանցագործությունների տեսանկյունից Հայաստանը խոցելի է, իսկ օրենսդրությամբ կիբեռհանցագործությունների ոչ բոլոր եղանակներն են պատժելի։ Այլընտրանքային պատժամիջոցների կիրառման և վերականգնողական արդարադատության համակարգի անցման համար կենսական նշանակություն ունի պրոբացիոն ծառայությունը։ Այն գնալով ավելի խորությամբ է մտնում մեր մտածողության մեջ, իսկ 2016 թվականից նախատեսվում է ծառայությունն ամբողջությամբ ներդնել։ Համենայն դեպս այսպես են վստահեցնում արդարադատության նախարարությունում։ Իսկ մինչ այդ Գևորգ Թոսունյանը փորձել է պարզել ոլորտի մասնագետների միջոցով, ինչ իրավական և պրակտիկ խնդիրներ կան այս ծառայության ներդրման ճանապարհին։ Ոչ քրեական օրենսգրքի հայեցակարգում, ոչ էլ քրեական դատավարության օրենսգրքի նախագծում չկա որևէ դրույթ պրոբացիոն ծառայության վերաբերյալ։ Պնդում է իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության անդամ իրավական հարցերով փորձագետ Հասմիկ Հարությունյանը։ Մենք ընդհակառակը գտնում ենք, որ եթե համաձայնեցվածություն չկա երկու կարևոր իրավական ակտերի՝ քրեական օրենսգրքի և քրեական դատավարության օրենսգրքի ու պրոբացիոն ծառայության հայեցակարգի միջև, ապա դա բնականաբար պրակտիկայում խնդիրների տեղի կտալու է։ Մինչև տարեվերջ, ըստ արդարադատության նախարարության գործողությունների ճանապարհային քարտեզի, կընդունվեն անհրաժեշտ օրենսդրական ակտերն ու ծառայությունը կգործի որպես պետության պատասխանատու արմին, այնպես որ պրակտիկայում խնդիրներ չեն առաջանա, հակադարձում է Սուրեն Քրմոյանը։ Նրա խոսքերով այս ծառայության գործառույթներն առանձին օրենք կկարգավորի, իսկ մինչ այդ արդարադատության նախարարի տեղակալն անդրադարձավ կադրային հարցերին և էլեկտրոնային մոնիտորինգի ներդրմանը։ Այդ երկու ուղղություններով կրթությամբ եւ էլեկտրոնային մոնիտորինգով մենք արդեն քայլերը սկսել ենք եւ ինչպես ասի կրթությունը արդեն սկսել ենք, մայիսին մենք հուսով ենք, որ արդեն կգնենք կամ կվարձակալենք այդ էլեկտրոնային մոնիտորինգի սարքեր։ Թե ինչպես կգործի այս ծառայությունը, նախ եւ առաջ կախված է դրա նպատակից։ Պրոբացիոն ծառայության ներդրման հայեցակարգում առանձնացվում է քրեակատարողական հիմնարկներում գերբեռնվածության հարցի լուծումը, ըստ Հասմիկ Հարությունյանի, սա սխալ մոտեցում է։ Միջազգային փորձ նայենք, այն երկրները, որոնք նման նպատակ իրենց առջև դրել են, ժամանակի ընթացքում խնդիրների են հանդիպել, որովհետեւ հնարավոր չի արհեստականորեն գերբեռնվածության հարց լուծել պրոբացիոն ծառայության միջոցով։ Արթուր Սակունցն ավելի հերո է գնում, պրոբացիոն ծառայությունն այդ կախարդական փայտիկը չէ, որ բոլոր խնդիրներին լուծում կտա։ Եթե քրեակատարական համակարգը մնա այնպես, ինչպես այսօր, արդարադատության համակարգը մնա այնպես, ինչպես այսօր, ապա պրոբացիոն ծառայությունը ոչ մի բան չի կարող տալ, որտեղ ինքը կարող է արդյունավետ լինել այնպիսի համակարգում, որտեղ կա իրավունքի գերակայության սկզբունք, իսկ դրա համար անհրաժեշտ է ուրեմն անկախտատական համակարգ։ Աշխարհում յուրաքանչյուր վայրկյան համացանցի 18 չափահաս օգտատեր դառնում է կիբեռհանցագործության զոհ։ Հայաստանցիների դեպքում հիմնական պատճառն անզգուշությունն է։ Մեր քաղաքացիներն նաև հետևողական են իրենց խախտված իրավունքները վերականգնելու հարցում։ Որպես կանոն, կիբեռհանցագործությունների դեպքում դիմում են իրավապահ մարմիններին, երբ արդեն հանցագործությունը ծանր հետևանքներ է առաջացրել։ Խնդրի վերաբերյալ մասնագետների դիտարկումները Աստղիկ Կարապետյանի պատրաստած ռեպորտաժում։ Նորթոն Սայբեր Քրեմ ռիպորտի համաձայն, աշխարհում ամեն վայրկյան համացանցի 18 չափահաս օգտատեր դառնում են կիբեռհանցագործության զոհ։ Ու թեև Հայաստանի վերաբերյալ հստակ տվյալներ չկան, սակայն կիբեռանվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանը նշում է, որ Հայաստանն այս առումով ամենախոցելի երկրներից մեկն է։ Պատճառը հայաստանցիների անզգուշությունն է։ Դուք հետք թողում եք ամեն վայրկյան գրեթե, այսինքն եթե մտնում եք սոցիալական ցանց, ցանցը ֆիքսում է, թե դուք որտեղից եք մտել, ինչ ընկերներ ունեք, հետաքրքրություններ ունեք գրում եւ այլն, այդ շատ մեծ քանակի տեղեկատվություն է, որը նույնիսկ դուք չեք ֆիքսում ձեր գիտակցության մեջ։ Մարդու կողմից թողնված տեղեկատվական հետքերը մի օր կարող են օգտագործվել հենց իր դեմ։ Տարածված կիբեռհանցագործություններից է ապօրինի կերպով տեղեկություններին տիրանալը։ Օրինակ, երբ կոտրում են սոցիալական ցանցի էջը, էլեկտրոնային փոստը, ներբեռնում անձնական լուսանկարներ, նամակագրություններ, իսկ քաղաքացիները հաճախ չեն դիմում իրավապահ մարմիններին։ Որ մարդիկ շատ հաճախ չեն էլ դիմում օրենքին,
դրա համար դեպի հանցագործությունների մեծ մասը անպատիժ են մնում։ Այսինքն մարդիկ սկսում են լուրջ մտահոգվել, երբ որ այնտեղ գումար են կորցնում կամ ինչ-որ շանտաժ է սկսվում եւ այլն։ Արնոլդ Վարդանյանը սակայն կարևորում է նույնիսկ նվազ հետևանքներ ունեցող հանցագործությունների դեպքում իրավապահ մարմիններին դիմելը։ Ըստ ԵՎՈՒԹ-ին, համակարգչային տեղեկատվությունը, այսպես ասած, ապօրինի միջամտությանը ենթարկվել, ապա այդ անձը իրավունք ունի քրեական դատավարության օրենսգրքի արդեն 176-րդ հոդվածի համաձայն ինքը հաղորդում ներկայացնել որպես այսին իրավապահ մարմին, որովհետև դա հանդիսանում է քրեական գործի հարուստման առիթ։ Համակարգչային տեղեկատվության Նապոլինի տիրանալու համար պատասխանատվություն է սահմանվում քրեական օրենսգրքի 254-րդ հոդվածով, սակայն օրենսդրական այս կարգավորման հետ կապված մասնագետը խնդիր է տեսնում։ Պետք է փաստել, որ տվյալ հոդվածի հանցակազմում նախատեսված օբյեկտիվ կողմի իրականացումը, ինքը իրականացման եղանակները, որոնք որ նախատեսված են, դա իրականացումն է որոշակի, այսպես ասած, արտի գիտատեխնիկական մակարդակին ոչ համահունչ եղանակով, մասնավորապես մեր ներկայումս արտի գիտության տեխնիկայի զարգացումը ինքը հնարավորություն է տալիս նաև ավելի այնպիսի եղանակների կիրառումը, որը քրեական օրենսգիրքը իր մեջ չի ներառում, եւ դա պայմանված է նաև այն հանգամանքով, որ տվյալ հոդվածը վերջին անգամ փոփոխության ենթարկվել է դեռ 2006 թվականին, իսկ ներկա պահին կարող ենք փաստել, որ անցել է շուրջ 9 տարի, եւ այդ հոդվածը իր մեջ չի նախատեսում այս 9 տարվա ընթացքում գիտության եւ տեխնիկայի զարգացման նորագույն հնարավորությունների իրացմամբ համակարգչային տեղեկատվությանը տիրանալու եղանակները։ Մասնագետը նշում է նաև, որ այս խնդիրը կարող է լուծել քրեական նոր օրենսգիրքը, որի հայեցակարգում ներառված նորմերը դրա մասին են վկայում։ Ահա այն ճառանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։